Մեր շրջապատում մեր լսած պատմությունները զարմանալիորեն նման կարող են լինել։ Մենք հազար անգամ լսել ենք, թե աղջիկները ամուր ընկերություն չեն կարող ունենալ, կամ էլ մեկի ընտրյալը սիրահարվում է այդ մեկի ընկերուհուն կամ մի խոսքով, սիրո, ընկերության, գայթակղության, չարամտության կամ ուղղակի անխուսափելի սիրո պատմություններն անընդհատ են եւ արժանի են ուշադրության։ Ու ինչ այդպես միանգամից մոտեցավ։ Հա, իհարկե, մոտեցավ, թե բա կարող եմ ճանապարհել։ Հետո, պես միանգամից։ Հա, իհարկե։ Այ կարա։ Ես կարծում եմ, որ աղջիկը մի քիչ պետքա ավելի զուսպ լինի, ավելի համեստ։ Լսի, ալա, ես քո մտածելակերպը չեմ հասկանում։ Այ կարճ չգիտեմ։ Բայց ամեն դեպքում ես տենց եմ կարծում։ Մի քիչ անհասանելի պետքա լինի աղջիկը, որ տղային ավելի հետաքրքիր լինի։ Լսի, ալչկա, քո աչքի առաջ այդ տղան օրերով ինձ հետևում էր։ Բա ինչ անեի, հրաժարվեի, մանավանդ, որ ինձ շատ հետաքրքիր էր։ Այ կար ընդամենը մեկ շաբաթ չի, որ այդ տղան գալիս է քո հետևից։ Ինչի մի շաբաթը քիչ է։ Այ կարա, կրակ ես դու, կրակ։ Լսի, պատմեմ։ Եկավ, մոտեցավ, ներկացավ, անունը Ալեքս էր, շատ սիրուն տղա։ Ճանապարհից տուն ու ասեց հեռախոսիդ համարը կարող ես տալ։ Կարող մենակ չասես, որ հեռախոսիդ համարն էլ ես տվել։ Հա, իհարկե տվել եմ։ Չէի կարող չտալ։ Շատ սիրուն է։ Այ աղջիկ, գժվել ես։ Մեկ ամիս չկա, որ Վարդանից բաժանվել ես, արդեն հեռախոսիդ համար ինչ-որ անծանոթ տղայի ես տալիս։ Լսի, որ մի ամիս չկա Վարդանից բաժանվել եմ, ուրեմն վերջ, պիտի նստեմ տանը ու լացեմ Վարդանի մասին մտածեմ։ Լսի, ոչ։ Այ այդպես ես անում, որ տանն ես մնացել ու ասեմ իմանաս, բոլոր նախանշանները ունես, 28 տարեկան ես ու ոչ մի ընկեր չես ունեցել։ Ապրես կարա աղջիկ, շատ ապրես։ Այ ինչ ես կարծում, պետք է ինչ-որ անծանոթ տղայի վզից բռնեմ ու ասեմ ամուսնացիր ինձ հետ։ Մի նեղացի, քո համար եմ ասում։ Սուս մնա, հա, հավես է չունեմ։ Գնա, աշխատենք։ Այս ինչ սիրուն բաժակներ են, բայց շատ դուրս եկան, որտեղից ես առել։ Նորա ջան, չգիտես, որ նման բաներ աղջիկս է առնում։ Ուշքը գնում է սիրուն սպասքի համար, հենց փող է ստանում, չէ։ Գնում նման բաներ է առնում։ Դե Ալլան շատ շնորհքով աղջիկա տնարար, լավ էլ ճաշակ ունի։ Հա, Նորա ջան, ասած ճաշակով էլ բախտ ունենա հետագայում։ Ճիշտն ասած Վեներա, հա ուզում եմ հարցնեմ, բայց համարձակությունս թույլ չի տալիս։ Ինչի՞ չես ամուսնացնում Ալային։ Հետաքրքիր մարդ ես, ես պիտի ամուսնացնեմ։ Բայց աղջիկա թող ամուսնանա։ Ինքը պիտի հավանի ամուսնանա։ Դե հո ես չեմ ապրելու այդ մարդու հետ։ Դե ախր տարիքն առնում է։ Այդ տարիքի աղջիկները գիտես, չէ, ինչ բծախնդիր են դառնում։ Հենց սկզբից տղաների մեջ միանգամից սկսում են բացասական հատկությունները տեսնել, թերությունները տեսնել։ Այնպես որ հույս չունենաս, որ Ալան 18 տարեկանի նման կսիրահարվի, գլուխը կկորցնի ու կամուսնանա։ Հա, բայց այնպես էլ չի, որ ռեալ ուզող կա, ինքը չի ամուսնանում։ Դե հա, կան հետաքրքրվողներ կան, բայց դե կոնկրետ չկա նման մարդ։ Այ չեմ հասկանում, ինչի ուզող չունի։ Ինչն է պատճառը։ Սիրուն աղջիկա, տեսքով, կիրթ, գրագետ, բարոյական, աչքիս առաջ է մեծացել։ Մտածում եմ, կարող է ինքն է գոռոզ, տղաները չեն համարձակվում մոտենալ։ Գիտես, չէ, հիմա շատ հեշտ աղջիկների են վազում։ Մտածում են ինչի՞ց ու ժամանակ կորցնեն, երբ որ վերջը մեկը անիմաստ է դառնալու։ Նորա ջան, ինչ ասեմ։ Դե հիմա օրինակ, գիտես, այն փոքր է շուտ ամուսնացավ 22 տարեկանում։ Նույն ընտանիքի երեխեքն են, բայց տարբեր են։ Հիմա ինչ ասեմ, դե երբ կդասավորվի, ոնց կստացվի։ Բարև ձեզ։ Բարև։ Ոնց եք, լավ եք։ Լավ, դու ոնց ես։ Լավ եմ, մերսի։ Այս ինչ լավ գործ եք։ Հա, շատ լավ գործ ենք։ Հա, իմիջիալոց Նորա շատ հավանեց քո առած բաժակները։ Հա։ Հա, շատ հավանեցի, շատ սիրուն բաժակներ են։ Դե լավ է։ Լավ, ես գնամ սենյակ, դուք հանգիստ սրճեք։ Դե ինչի ես գնում, մնա համ կզրուցենք, համ էլ սուրճ կխմենք, էլի։ Մամ ջան, գլուխս նենց հացավում, ուզում եմ մի քիչ պարկեմ հանգստանամ, դուք հանգիստ նստեք։ Լավ։ Տեսա՞ր Նորա ջան, այսպես ամեն օր, գործից տուն, տնից գործի, մի տեղ էլ չի գնում։
Չգիտեմ, այս գլխացավն էլ այնքան հաճախ է վերջերս լինում։ Դե, բա գլխացավ կունենա, բա ոնց։ Իր տարիքի աղջիկները բոլորը արդեն ամուսնացած են, երեխաներ ունեն։ Դե լավ, դե նորը հետաքրքիր մարդ ես, դա ինչ կապ ունի ամուսնանալու հետ, չեմ հասկանում։ Հենց դա էլ կապ ունի։ Մարդ չկա։ Չէ, ես մենակ եմ։ Այսօր էիր։ Ես ամբողջ ճանապարհին մտածում էի ինչ օրինեմ։ Ինչ ա եղել, էլի խցանման մեջ էիր մնացել։ Չէ, հա, ինչ խցանում։ Եկ մասրստա սայլամբանին կստորագրես, լավ։ Ռես, քնած էի մնացել։ Մամամատ էլ էր քնած մնացել։ Չէ, դու չգիտես, որ մամաս քնած չի մնում։ Ժամը 7-ից արդեն ուղղակի գյուղ էին գնացել, դե պարզա ես էլ քնած էի մնացել։ Ոնց թե գյուղ։ Բա ինչի՞ չասեցիր գայր մեր տուն։ Ասում ես չէ՞ որ վախենում ես տանը մենակ մնալուց։ Եսի դե հա ասում էի, բայց դե Ալեքսը եկել էր մեր տուն։ Ինչ։ Այո, Ալեքսը մեր տանն է գիշերել։ Կարա ձեր տանը թե քեզ հետ։ Դե լսի, ինչ տարբերություն մեր տանը թե իմ հետ։ Կարա աղջիկ, ես քեզ շատ լավ եմ ճանաչում, հենց հիմա պատմի տեսնեմ ինչ ա եղել։ Լիսիան, եղել է այն, ինչ որ դու ես մտածում։ Բայց ընդհանրապես 2 ամիս է ինչ հանդիպում եք, կարա դու կունե մտածում ես ինչ ես եղել։ Ալ ինչ տարբերություն 2 ամիսա թե մի շաբաթ։ Մենք իրար սիրում ենք ու պատրաստվում ենք ամուսնանալ։ Ու հետո անընդհատ ասում էր դու Վարդանին ես դեռ սիրում, դե գիտես էլի ու։ Այդ ինքն է քեզ տենց ասել։ Հա, ինչ իմացել։ Ինչ հիմար աղջիկ ես դու։ Դու չես հասկանում, որ դա ամենահեշտ տարբերակն է կնոջը անկողին քաշելու։ Այ որ մի քիչ գիրք կարդացած լինեիր, գուցե հասկանայիր։ Լավ էլի ալ, մենք իրար սիրում ենք ու նորից եմ կրկնում, պատրաստվում ենք ամուսնանալ։ Իսկ հիմա գնա աշխատի շուտ։ Ինչ թղթեր պիտի ստորագրեի։ Սա ստորագրի։ Լավ։ Եղանակ այսօր չեմ հասկանում ինչ եղավ այդ աղջիկը չանեմ զանգեմ մի հատ զանգեմ հա Կար ջան պրիվետ ուր ես Կար ինչ ա եղել ինչ ես լացում Կար հանգստացի Լսի հանգստացի, ես հիմա աշխատանքս վերջացնում եմ ու արագ գալիս եմ քեզ մոտ։ Մենակ խնդրում եմ հանգստացի։ Սաղ չկան ինչ եղավ։ Հաստատ Ալեքսի հետ են վիճել։ Լավ գնամ տնօրեն ինձ կուշացնեմ, որ չի կարելի ես էլ դուրս գամ։ Կարան ինչ ա եղել։ Չեմ հասկանում ոչ ջերմությունն ես, ոչ մի տեղը չի ցավում։ Ինչ ես քեզ վածկում։ Լսի կարող է այս վիրուսներից ես։ Չէ, ալ ինչ վիրուս։ Ես հղի եմ։ Կար այսինքն։ Դե կամաց խոսի ուզում ես, որ մաման իմանա։ Աղջիկ այսինքն հղի ես։ Հա, հղի եմ ու չգիտեմ ինչ եմ անելու։ Ինչ պետք է անես, զանգի Ալեքսին ասա, որ ամուսնանաք, ինչ պիտի անես։ Ինչ միամիտ ես։ Ես ու Ալեքսը արդեն բաժանվել ենք։ Ոյ կորո։ Աստված իմ ոնց եք բաժանվել։ Լսի մի շաբաթ ոչ զանգում, ոչ գրում, ոչ մի լուր չունեմ իրանից։ Բա ինչի ինձ չէիր ասում։ Դե ինչ ասեի։ Մտածում էի դե կբարիշենք, կխոսենք միասին, կհասկանանք իրար։ Ուզում ես ասես, որ Ալեքսը տեղյակ չի քո ուղղության մասին։ Չէ, տեղյակ է հեռախոսով ասել է։ Ու ինչ։ Ասում է չեմ ուզում քո հետ ոչ մի գործ ունենամ։ Գնա ինչ ուզում ես արա։ Դու պատկերացնում ես այսքան բանից հետո իմ հետը տենց հավարվում։ Ինչ տակոմքը դուրս եկավ, բայց ես չգիտեմ ինչ եմ անելու։ Ինչ պիտի անես։ Իր հեռախոսի համարը տուր ինձ, ես կզանգեմ, ինչ պետք նա կասեմ։ Երբ որ մեր ընկերմացան ինձ սպանելու է։ Մի հատ համարը տուր արագ։ Հանգստացի ու մի մտածի դրա մասին։
Բարև Ալեքս։ Բարև քաղցրես։ Նախ բարերը չափավորի։ Էդ ինչ ասի որ համ կանչում ես հանդիպան, համ էլ վիրավորում ես։ Ոնց հասկանում եմ, լավ բարձր տրամադրություն ունես։ Իսկ Կարինեի մասին դու մտածել ես։ Կարինե, սպասի ծանոթ բան ես ասում, Կարինե։ Ալեքս։ Կարինեն ով քեզանից հղի է։ Սպասի Կարինե ինձնից հղի, այդ ո՞ր մեկն է։ Ահա, հիշեցի, լավ, հիշեցի։ Լսես Կարինեի տասը թոստեղ ընդեղ չնստի է, պատմի որ յան թե ինձնից հղի է։ Բայց ինչ ցինիկն ես դու։ Բայ քեզ բան։ Հա, ես չեմ բացառում որ ինքը հղի է, բայց ինչ պարտադիր է ինձնից։ Ինձ առաջ տղամարդ ունեցել, վերջ ընկեր ունեցել, հարաբերություններ ունեցել։ Ալեքս, լսի, ես երդվում եմ քեզ։ Կարինեն ինձ ասել է, որ այդ երեխան քոնն է, չես հասկանում։ Լավ էլի աղբոր պես այդ Կարինեի տասը այդ գյուլնաստատի հեքիաթները գնա ուրիշներին պատմի։ Ու ընդհանրապես այդ Կարինեիդ հարցով ինձ չանհանգստացնես։ Բայց դու ուրիշ բան, քո պարզ խնդիր չկա կարա զանգես։ Ալեքս, ինչ զզվելին ես դու։ Բայց դու եմ ճիշտ հակառակն ես, լավիկն ես։ Ինչ կրակն անգել ես աղջիկը։ Այ կարա։ Կարասում կարող ամեն դեպքում ունենաս այդ երեխան։ Չէ, լիալ, մի ասա այդպես։ Դու գիտես, որ պապաս իմացավ ինձ կսպանի։ Մտածում եմ կարող է խոսես, չգիտեմ, բացատրես, ամեն դեպքում մարդ է պետքա որ հասկանա։ Չէ, ալիս իմ ծնողներին լավ եմ ճանաչում, որ իմացան ինձանից երես են թեքելու, ու այդ ժամանակ ես ինչ եմ անելու։ Ավելի լավ է, քանի դեռ ոչ ոք չգիտի ու ոչ մի բան չի երևում, այս հարցին լուծում տա։ Լավ ինձ կասես ոնց ես ապրել այդ մեղքով։ Կար ոնց։ Չգիտեմ ոնց եմ ապրել, բայց այսպես էլ չեմ կարող, չէ, թողնել։ Պիտի մի բան անեմ։ Արի բարձրանանք վերև, թե չէ ինձ կհամոզես։ Ay Նորա ջան, սիրտս կանգնեց, ասա տեսնեմ ինչ է եղել։ Եղել է, գիտես ինչ ա եղել։ Ուրեմն Ռուսաստանից զանգեցին, ասեցին, որ հորեղբորս թոռը գալիս է աղջիկ տանելու։ Հետո այն, որ ինձ զանգեցին ու խնդրեցին, որ մի լավ աղջիկ գտնեմ իր համար։ Դե ես էլ Ալային հիշեցի։ Բայց ես հույս չունեմ, որ իմ աղջիկը մեկին կհավանի ու կամուսնանա։ Կհավանի հանգիստ տեղի ենել, ոնց կհավանի, արեկս խելացի, կիրթ, գրագետ, ապահովը որն է, գիտես ինչ հարուստ են ապրում, իմիջայլուց այդ այն հորեղբայրս է, որ իմ նեղին միշտ հասնում էր։ Բա միչև հիմա ինչի՞ չէիր ասում, հա։ Դե ինչ ասեի։ Խոսքը մեր մեջ բարձվեց, որ ինքը այնտեղ Ռուսաստանում ապրող հայ աղջկա հետ է կապված եղել, բայց հարսս ասեց, որ ինչ որ հիասթափվել է։ Դե գիտես, դրանք երևի երես առած են։ Դե հիմա իրենք ուզում են կոնկրետ Հայաստանից հայ աղջիկ տանեն։ Այ ընկերուհիս, շատ ուրախ եմ քեզ համար, վերջապես սիրահարվել ես։ Այ չես պատկերացնում, կար լրիվ իմ երազանքների ասպետն է լուրջ եմ ասում։ Լսի, իսկ այդ տղան հարուստ է։ Դե լավ էլի կարո։ Ինչ տարբերություն։ Լսի, որ տարբերություն չլիներ, չէի ասի, պատասխանի, հա։ Չգիտեմ, Նորա ծծան ասում եմ, հա, հարուստ է։ Լսի, գիտես ինչ լավ է, որ քո սիրած անձնավորությունը նաև հարուստ է։ Վայ կար աղջիկ։ Այսքանից հետո դու չես փոխվում։ Միևնույնն է, մարդկանց մեջ դու հարստությունն ես գնահատում։ Լսի, ինձ մի ներվայնացրու, հա, ու այդ անցած պատմությունը մի հիշացրու։ Դու ավելի լավ է ինձ ասա, երբ ես ծանոթացնելու։ Ծանոթացնեմ, շուտով անպայման կծանոթացնեմ։ Դե սպասում եմ։ Արեկ ջան, ախր ինչի չհավանեցիր, սիրուն աղջիկա, չէ։ Հա սիրունը շատ սիրուն է, ուղղակի ահավոր սառն է, ես տենց մարդկանց հետ չեմ կարա շփվել։ Լսի, սառը չի։ Համեստ է, խելացի է, դու Ալայի նման աղջիկ դժվար էլ գտնես։ Հա, հոգջան, բան չունեմ ասելու, բայց Ինչը բայց, կիրթ աղջիկ է, օրինավոր ընտանիքից։ Այ եթե դու Ալայի հետ ամուսնանաս, ինձ շատ շնորհակալ կլինես։ հորքոր իմ սիրելի։ Հա ջան,
Ես չեմ ուզում ամուսնանամ ինչ-որ մեկի հետ, որ հետո քեզ շնորհակալ լինեմ։ Ես ուզում եմ ամուսնանամ, որ այդ աղջկան սեր տամ, սիրեմ, գուրգուրեմ, փայփայեմ։ Կփայփայես, կգուրգուրես։ Հա դե դու ռուս աղջիկների հետ այնպիսի պատմություններ ես ապրել, դե բա ալային որտեղից հավանես։ Հա, այսօր ես գնում այսպես զուգված արդարից։ Քո սիրելի Ալլայի մոտ։ Ալայի։ Խոստացել է ինձ տանի Երևանը ցույց տա, ես տուրիստ եմ, չէ՞։ Տեսքս լավ է։ Տեսքը շովը շատ սիրուն ես։ Գնացի ողջան։ Լսիա, ինչ էիր ուզում։ Հայ տղան չի կանգնելու սառած դեմքով քեզ նայում։ Դե չի ուղղակի երկրորդ հանդիպումից դա ամփոփվել։ Լսի, դու ինձ են ասա, հավանեցիր։ Շատ։ Անկեղծ ասեմ, ես սիրահարված եմ Արեգին։ Լուրջ ես ասում։ Բայց ինչ ես ծիծաղում։ Չեմ ծիծաղում։ Լավ տղայա։ Դե, хорошо։ Արեգ։ Արեգ, զանգացիր իմ ամենամտերիմ ընկերուհին Կարին։ Կարջան Արեգն է։ Շատ ուրախ եմ։ Նմանորես։ Ինչ եք ասում, չգնանք մի բան խմելու։ Գնանք։ Դուք գնացեք, ինձ հիմա հարմար չի, հա։ Կարճ չէ, միասին գնում ենք սրճարան։ Լավ։ Գնանք։ Գրացի։ Ամեսի։ Ալա։ Ինչ է եղել։ Մի տեսակ ես։ Ոչ մի բան, մամջան։ Ամեն ինչ նորմալ է։ Ախր տեսնում եմ, որ մի բան եղել է։ Արեգնա քեզ նեղացրել։ Չէ, մամ։ Արեգին տեսնող պետք է լինի, որ նեղացնի։ Չհասկացա։ Դու Արեգի հետ չես հանդիպում։ Արդեն մեկ շաբաթ է ես Արեգից տեղեկություն չունեմ։ Վեներա ջան, ամեն ինչ մեր ուսածով է գնում։ Ուրեմն երեք պատահական Արեգի խոսակցությունը եմ լսել։ Ասի մինչև ականջները սիրահարված Ալային։ Այդ ինչ բառեր էր ասում, այդ ինչ բառեր ականջներից չէի հավատում։ Այդ էլ հարցրեց, թե որտեղից կարող է լավ ոսկեղեն առնել։ Այ Արեգ, ես ինչ արեցիր, 100 տարվա հարևանների մոտ ինձ ամոթով թողեցիր։ Ախր այդ ցավը տանեմ, ո՞նց ասեմ։ Այդ աղջկա մեջ ոչ կյանք կա, ոչ էներգիա կա, ոչ կրակ կա, ոչ մի բան չկա։ Ո՞նց բացատրեմ քեզ, որ հասկանաս։ Ախր պետք է հորքորս չլինեիր, ընկերս լինեիր, որ կարանեի բացատրեի։ Չգիտեմ ինչ ասեմ։ Լավ, գոնե մի աղջիկ կա, որին իսկապես հավանում ես։ Հա, կա տենց աղջիկ։ Մեջը կյանք կա, կրակ կա, ու մեր հարաբերություններն էլ շատ լավ է։ Եթե ամեն ինչ ցենց շարունակվի, վաղը կնշանամ, մյուս օրը կամուսնանամ։ Նույնիսկ ամուսնանալ։ Բայց գոնե հորդ ու մորդ ուզած առաքինի համեստ աղջիկն է։ Համեստ, առաքինի, պարկեշտ ու էլի տենց լիքը բարդ բառերով նկարագրվող աղջիկա։ Կարևորը մեջը կյանք կա, հասկանում ես, ինչ նկատի ունեմ։ Չգիտեմ, ինձ կոնկրետ հարևաններից մոտ ամոթով թողեցիր։ Հա դե լավ հորքոր հարևանն էլի։ Ալջան կներես, հա, որ քեզ մեր եմ թողում, ուղղակի շատ շտապում եմ։ Հա, դե լավ, ոչինչ, ես ինքս վիրուս կհանեմ։ Ահա, շատ ապրես։ Լավ մնա, դե ես թռնում եմ։ Պակա։ Գնացի, պակա։ Կար։ Ալո։ Արեգ։
Ալո։ Չսկացա։ Այսինքն Ալ կհանգստանաս ու ինձ լսես։ Հիմա ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ ինչ պիտի բացատրես, հա։ Ինչ։ Որ դավաճան ընկերուհի ես, թե որ իմ փեսացուն փախցրեցիր տարար։ Ամբարոյական։ Ալի, ես քեզ չեմ վիրավորում, չէ՞։ Դու էլ ինձ մի վիրավորի։ Ամբարոյական չես, բա ինչ ես, հա։ Դու իմ փեսացուն փախցրեցիր տարար, հասկանում ես։ Ալի, եթե լսես, ես քեզ հիմա ամեն ինչ կբացատրեմ։ Ախր հասկանում ես, ես այս ամեն ինչից էի վախենում ու չգիտեի, թե դու ոնց կվերաբերվես ինձ։ Ախր ես քեզ ոնց ասեմ, Արեգը հենց ամենասկզբից, ախր չգիտեմ էլ քեզ ոնց ասեմ, քեզ չէր հավանում։ Ճիշտ է։ Ճիշտ է, ինձ չէր հավանում, քեզ էլ չէ հավանում։ Թե քնել ես հետը, գայթակղել ես։ Նման բան չկա, ում տեղն ես ինձ դրել։ Ինձ ճիշտն ասա։ Քնել ես Արեգի հետ։ Ալ Արեգը այդ մարդը չի։ Հա ճիշտ է։ Արեգը Ռուսաստանից եկել է, որ մաքուր աղջիկ տանի հետը։ Հա, այդպես է։ Դու գոնե մտածում ես ինչ ես ասում։ Դու հասկանում ես, որ հաջորդ օրը Արեգը քեզ հետ է ուղարկելու Հայաստան, որովհետև ամեն ինչի մասին իմանալու է։ Ալ խնդրում եմ, եթե դու Արեգին ոչ մի բան չասես, Արեգը ոչ մի բան չի իմանա։ Ես որոշել եմ վիրահատության դիմել։ Խնդրում եմ, Արեգին ոչ մի բան մի աս, ախր մենք լավ ընկերուհիներ ենք եղել, մենք իրար միշտ կես բառից հասկացել ենք ու ուրախացել ենք մեկս մյուսի համար։ Ինչա հիմա կատարվում, խնդրում եմ ինձ լսի ու Արեգին ոչ մի բան մի ասա, հա։ Ինձ կնայես։ Դե ինչ, ինչպիսին կլինի մեր հերոսների ճակատագիրը։ Արդյոք ստի վրա կկառուցվի երջանկություն։ Տարբերակներ կան իհարկե։ Ալ կլսես ինձ։ Գնա այստեղից։ Կլսես ինձ։ Ասեցի գնա, ես քեզ տեսնել չեմ ուզում։ Ալ մենք երջանիկ ենք ու մենք սիրում ենք իրար։ Արեգն ասելա, որ մի շաբաթից պիտի նշանվենք։ Ու դու քո մի խոսքով կարող ես այդ ամեն ինչը փչացնել։ Գիտես, ես միշտ մտածել եմ, որ հանուն քեզ ամեն ինչի պատրաստ եմ։ Պատրաստ եմ, որովհետև տեսել եմ տառապանքդ։ Ալ ես հիմա երջանիկ եմ։ Ու քեզանից է կախված, թե ես ինչքան երջանիկ կլինեմ։ Գնա այստեղից։ Խնդրում եմ, Ալ։ Ների ինձ, հա։ Ասեցի գնա։ Ալ, բայց դու շատ անսիրտ ու անհոգի աղջիկ դուրս եկար, ինչի ինձ հետ այդպես վարվեցիր։ Բա դու ինչպես կարողացար ինձ հետ այդպես վարվել։ Ալ մի անգամ աղջկան համբուրելով փեսացու չեն դառնում։ Իսկ մի անգամ քնելով դառնում են կառա։ Լավ էլի, քո մեջ նախանձնա չէ խոսում։ Նա ձենդ կտրի, հա։ Ալ ես քեզ խնդրել էի, չէ, որ բերանդ փակ պահես։ Ինչ ես գնացել ու ամեն ինչ Արեգին պատմել։ Ինչ ես գնացել տիկին Նորային ամեն ինչ պատմել ու Արեգի բոլոր հարազատների մոտ ինձ խայտառակ արել։ Այսինքն դու եթե երջանիկ չես, ես էլ երջանիկ չեմ լինելու։ Հա, հենց այդպես։ Այդպես ուզեցի, այդպես արեցի։ Այսինքն ոչ ինձ, ոչ քեզ։ Հա, կառա, այսինքն ոչ քեզ, ոչ ինձ։ Ալի ես մտածում էի դու բարի աղջիկ ես, սրտացավ ընկերուհի, բայց չէ։ Դու լրիվ հակառակ մարդն ես։ Ես քեզ էլ ասելու բան չունեմ։ Որ իմանա այսպես է լինելու, այս քայլին չէի լինի։ Ես մտածում էի Արեգը կբաժանվի կառայից ու մենք միասին կլինենք։ Բայց Արեգը ինձ չընտրեց։ Մի խոսքով ընդամենը ուզում էի, որ դու իմանայիր, թե ինչ աղջկա հետ ես կյանքդ կապելու։ Շատ խնդալու է, գիտես այս ամեն ինչ, որտեվ կողքից նայողը կմտածի, որ դուք հարազատ ընկերուհիներ եք։ Դե հարազատ ու լավագույն ընկերուհիները ուրիշի փեսացու վրա աչք չեն դնում։ Դե կարելի է քեզ էլ հասկանալ, նեղված ես, վիրավորված ես, ազդված ես, բայց ասեմ իմանաս, որ Կարինեն այս ամեն ինչի հետ ընդհանրապես կապ չունի, որովհետև սկզբում նույնիսկ չէր էլ ուզում լսեր այս ամեն ինչի մասին։ Հետո որ իմացավ ես ու դու իրար հետ կապ չունենք, խոստովանեց իր զգացմունքների մասին։ Արեգ, դու ո՞նց չես հասկանում, Կարինեն քեզ խաբում է։ Կարինեն ինձ ընդհանրապես չի խաբում։
Ինքը ինձ ամեն ինչ շատ վաղուց ասել է։ Ինչ։ Այն ինչ որ դու ասեցիր, ինքը ինձ վաղուց ասել է։ Ու դա ինձ չի խանգարելու, որ ես կյանքս իր հետ կապեմ ու ամուսնանամ հետը։ Ես չեմ հասկանում, անգամ այդ ամեն ինչը իմանալուց հետո դու միևնույնն է կարծիքդ չես փոխում ու ուզում ես ամուսնանաս Կարինեի հետ։ Հա, շատ նորմալ է ամեն ինչ, բոլորս էլ մարդ ենք ու սխալվելու իրավունք ունենք։ Ես նույնիսկ շատ շնորհակալ եմ Կարինեին, որ ինքը ինձ այդ ամեն ինչի մասին ասեց։ Հենց որ լավ մնա։ Ալլա ջան։ Ստի ոտքը կարճ է։ Ազնվությունը կարող է ճիշտ չընկալվել։ Կյանքը բացառիկ է։ Շտապեք երջանիկ լինել։